Առաջին հերթին դա միավորված ազգերի կազմակերպության ՄԱԿ-ի չափանիշներն են, և երկրորդը Եվրոպայի խորհրդի չափանիշները։ Շատ հաճախ հնչող կարծիքներում իրավաբանները փորձում են տարանջատել, թույլ կտամ ինձ ասել, սեփխրել մարդու իրավունքների Եվրոպական դատարանի, Եվրոպական կոնվենցիայի և ՄԱԿ-ի անցումային արդարադատության վերաբերյալ միջազգային փաստաթղթերի միջև։ Կարծում եմ, այս մոտեցումը ամբողջական չէ։ Եթե մի կես դար հետ գնանք և հիշենք, թե ինչ պայմաններում է ձևավորվել Եվրոպայի խորհուրդը, ինչ պայմաններում է ձևավորվել Ստրասբուրգի դատարանը, ինքներս մեզ կպատասխանենք, անցումային, երբ որ ամբողջ Եվրոպա մայրցամաքը անցում էր կատարում դեպի ժողովրդավարություն, երբ որ վնասված ժողովրդավարական արժեքները վերականգնելու խնդիր ուներ, և այսօր փորձել տարանջատել և ասել, որ անցումային արդարադատությունը Եվրոպայի խորհրդին հակասող, Եվրոպայի խորհրդի չափանիշներին հակասող գործիք է, նշանակում է անտեսել այս պատմական անցյալը։ Անցումային արդարադատության գործիքակազմը հստակ սահմանված է։ Առաջին հերթին դրանք քրեական մեղադրանքներն են, prosecution bar-ը կարող եք շատ հաճախ հանդիպել, երկրորդ հերթին vetting շատ հաճախ հնչող արդեն տերմինն է մեր իրականության մեջ, գնահատման գործընթացն է, ցավոք իմ գործընկերներից շատերը vetting-ը բառացի թարգմանում են որպես զտում։ Այս առումով կարծում եմ տարածքի մեկնաբանությունը ավելորդ իմաստային շփոթ է առաջացնում։ Վեթինգը գնահատման գործընթաց է, գնահատում, որը մարդու իրավունքների Եվրոպական դատարանի նախադեպային իրավունքի լույսի ներքո ունի հստակ պահանջներ՝ լինել կանխատեսելի և թափանցիկ։ Շատ հաճախ գործընկերները օրինակ են բերում արևելյան Եվրոպայի երկրները, որտեղ վեթինգ բարը չեն կիրառում, լյուստրացիան են կիրառում, որը վեթինգի շատ ավելի խիստ դրսևորումն է, և այսօր չի խրախուսվում իհարկե տերմինի կիրառումը և օգտագործումը, նշում են, որ ոչ մի դրական օրինակ չկա։ Վեթինգի գործընթացը պետք է ապահովի պատշաճ հավասարակշռությունը իրավունքների տեսանկյունից, այն հանրային պաշտոն զբաղեցնող անձի, ով անցնում է այս գործընթացը, և հասարակության միջև, ով ակնկալիք ունի այս գործընթացից, և որևէ դեպքում, որևէ նվաստացուցիչ գործընթաց սա չի ենթադրում։ Ողջամիտ գնահատումը չի կարող արժանապատվությունը նվաստացնող լինել, չի կարող լինել զտում, չի կարող լինել ֆիլտրում։